Կենտրոնական տրական հանձնաժողովի հաստատած ժամանակացույցի համաձայն մայիսի 6-ին կայանալիք խորհրդարանական ընտրություն էին ընդառաջ արդեն կենտրոնական տրական հանձնաժողովը եւ Հայաստանի ընտրատարածքային տրական հանձնաժողովները սկսել են առաջադրումների փաստաթղթերի ուսումնասիրությունները։ Մենք նշենք, որ համամասնական ընտրակարգով առաջադրված է վերջին տվյալներով 9 քաղաքական ուժ, դրանք են Հայ ազգային կոնգրեսը, Հայաստանի հանրապետական կուսակցությունը, Բարգավաճ Հայաստանը, օրինակ երկիր կուսակցությունը, Հայ ղափոխական դաշնակցությունը, Ժառանգություն կուսակցությունը, Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը, Հայաստանի կոմունիստական կուսակցությունը եւ միավորված հայեր կուսակցությունը։ Բոլորը միասին պատգամավորական 131 տեղերի համար 1000-ից ավելի թեկնածուներ են առաջադրվել։ Մայիսի 6-ի խորհրդարանական ընտրություններում բոլոր 41 ընտրատարածներում մեծամասնական ընտրակարգով առաջադրված թեկնածուների թիվը 176-ն է։ Մենք առանձնացնենք Շիրակի մարզի 4 ընտրատարածներում առաջադրվածների թիվը 13-ն է։ Ախորյանի տարածաշրջանի Բասեն գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցին վերականգնվում է։ 1900-ականների սկզբին կառուցված եկեղեցու վերականգնման համար 70,000 դոլար է անհրաժեշտ։ Հիմնականում ֆինանսավորում են արտերկրում ապրող բասենցիները, 400,000 ռուսական ռուբլի են հանգանակել, որով ավարտվել են միայն հիմնային աշխատանքները։ Ճարտարապետական տեսքի փոփոխություն հնի համեմատ գրեթե չկա, միայն թե սև քարի փոխարեն տեղ-տեղ կօգտագործվի կարմիրը։ Օգտագործվում է նաև եկեղեցու 5 քարերը արդեն սրբատաշ։ 5 եկեղեցուց պահպանվել է նաև Խորանի կամարը։ Անցած տարի գյուղապետարանը շինարարությունը սկսել է առանց նախագիծը մշակույթի նախարարության հետ համաձայնեցնելու։ Հիմա աշխատանքները չեն կարող վերսկսել, մինչև նախարարության համապատասխան թույլտվությունը չլինի։ Օրենքից պահով չգործեցի մեր խեղճի, մեր գյուղի բնակիչների կամքով, ինձ թվում է դա ավելի կարևոր է, որովհետև պետք էր, ուշ էր արդեն։ Ես թույլտվության համար թույլ չէին տալիս, որովհետև համապատասխան նախարարություն ինձ փաստաթուղթ չունի։ Բայց Պարսկ Աստու էլի ընտարաշ գնացինք, մենք օրենքներին չենք կարող հակադրվել, գնացինք ընտարաշ, ուղարկեցինք մեր նախագիծ նախարարությունը, մշակույթի նախարարություն, նախարարությունից մեզ պատասխանը եկավ, որ սպասում ենք մինչև մեր նախագծողին առաջարկ կա, որպեսզի կարողանանք մեր նախագիծը պահպանել։ Հանրապետությունում տարում է ոչ պետական բուհերի միավորման գործընթաց։ 41 մասնավոր բուհերից 30-ը հավատարմագրված է, բայց անկախ ամեն ինչից դարձյալ հավատարմագրման խնդիր է դրված։ Մասնավոր բուհի դիպլոմը պետք է միջազգային չափանիշներին համապատասխանեցվի։ Այս անգամ հավատարմագրման նոր չափորոշիչներ են սահմանել, որոնք փոքր բուհերը քիչ հավանական է, որ հաղթահարեն։ Հիմա միջբուհական քննարկումներ են տարվում, փորձում են հասկանալ, որն է ձեռնտու միավորումը, թե ոչ։ Մասնավոր բուհերի խոշորացումն անխուսափելի է, քանի որ ունեն դիմորդների համապատասխան թվակազմ։ Նշենք, որ այս տարի ոչ պետական բուհերում ընդունելությունը միասնական քննակարգով լինելու, բայց պետ պատվերով տեղեր ու բանակի ստարկետման իրավունք նրանց չի տրվել։ Մի ժամանակ դա, այսպես ասած, շատ բուհեր թողեցին, որ ստեղծվեն, հիմա էլ հարգավոր է դեմատերատեմ լանել, այսպես ասած, հարգավոր է նրանց քանակը պակասեցնել, հիմա դա ինչպես, չէ՞ որ վերջում են ասում, մենք ուզում ենք մարդու հետ, ուսանողի հետ, մենք ուսանողի ապագայի հետ խաղալ չենք կարող, ընդունել ենք, բոլոր պարտավորությունները բուհը վերցնում է իր վրա, որ ուսանողը ավարտի, ստանա իր դիպլոմը։ Նոր հավատարմագրման համար ամեն մի մասնագիտության գծով մոտ 4-5 միլիոն դրամ պետք է վճարեն հավատարմագրման գործընթացը կազմակերպելու համար։ Գյումրիում մենք միավորելու իրավունք չունենք ոչ մի բույհի հետ, քանի որ սա մասնաճյուղն է Երևանի մենեջմենտի համալսարանի։ Հար եղած դեպքում, եթե միավորվեցին մեկ բուհի մեջ կամ մեր բուհի մեջ, սա իրենց կանադրության համաձայն երևի էլի կմնա մասնաճյուղ և կգործի իրենց պատկանելության տակ։